Սա առաջին անգամը չի, որ եկել եմ Վազգեն Սարգսյան, եւս մեկ անգամ եմ այցելել նախորդ տարի ու շատ մեծ տպավորություններով գնացել եմ, այցելել եմ նաև Մոնթե Մելքոնյան, էլի շատ մեծ տպավորություններով։ Շարունակելով խոսքը, Սուսաննան անկեղծանում է։ Ինքը ցանկանում է կյանքը կապել հայրենիքի պաշտպանությանը։ Եկել է ակադեմիա, գտնելու հուզող հարցերի պատասխանները, վերջնական որոշում կայացնելու, երազանքի ճանապարհը օր առաջ նախանշելու համար։ Եթե անգամ ռազմական համալսարանը չլինի, ուզում եմ 6-ամսյա ծառայություն անցնել։ Առհասարակ, խոսելով բանակի մասին, դպրոցականներն ասում են, իբրև սահմանամերձ և սահմանապահ բնակավայրերի բնակիչներ իրենք իրենց չեն տարանջատում բանակից ու հայրենիքի պաշտպանությունից։ Ամեն պահ պատրաստ են ուժերի ներածին չափով սատար կանգնելու զինծառայող։ Ինչ վերաբերում է Սուսաննային, ապա օրվա ավարտին նա արդեն իսկ կայացրել էր որոշումը։ Ամենասկզբից որ եկել է, ես հələ չէի կողմնորոշվել ուզում եմ կամ չեմ ուզում, որովհետև շատ հարցերի պատասխաններ չունեի, բայց այսօրվա այցից հետո մտածում եմ գնալ տուն եւս մեկ անգամ ծնողներիս հետ բանակցություններ ունենալ եւ Վազգեն Սարգսյան ես կգամ կընդունվեմ։ Ամենայն հավանականությամբ։